indiánim armita proste bani raide auta gostum asen Երեկնությունների 90%-ից ավելին վարկառու է Ցողիկ Մինասյանն, այդ 3 տարի առաջ Արեգակ վարկային կազմակերպությունից 540 000 դրամ վարկ է վերցրել գյուղատնտեսական աշխատանքների համար։ 540 000 վերցրել են մուտքի 280 000։ Մի ընթացք նամակ եկա, որ այն մնացած տոկոսն էլ հետը դառնում էր ինչ-որ 700 000։ Բերքը, որն իրացնելով Ցողիկը պետք է վճարեր վարկը, կարկուտը ոչնչացրեց, նա ստիպված էր նոր վարկ վերցնել հինը վճարելու համար, բայց այս անգամ էլ երաշտը չորացրեց բերքն ու 1 միլիոն դրամ վարկը կրկնապատկվեց։ Գնանք մեր հողներ տեսեք, մինչև հիմա ես 80 000-ի առևտուր եմ արել։ Էսա, լցնում ենք ստեղ։ Չադնումա, հողից մի հեկտարի ցավակելա, խնդրեմ, այդ քանի մեշոք բադրջանն է եղել, դրանով էլ դպրոցական ունենք, ինչ անենք չգիտեք։ Ցողիկը գյուղում միակը չէ, բարկերի տույժ տուգանքները ներելու կառավարության և բանկերի պայմանավորվածության արդյունքում գյուղացիների պարտքը զգալի նվազել է, սակայն բանկերի առաջարկած լուծումները բերքից զրկված երեկմությունների համար խնդիր չեն լուծում։ Հիմա հավ չունեմ, որ գնամ իմանամ ինչ են անելու, ինչ են անելու։ Չեն դաշվի, իրանք զանգաց են եղել, արեք գոնե էսի տվեք մայրում։ Բայց հիմա չունենք։ Ամուսնուս սարկի համար ասեց 200 000 բերմուծում արա գլխանց, նոր… Դա ինչ գումարի մասին է խոսքը, պետ տուրքա, տուրքա… Տուժերն է, ասես տուժերն է, բերեկմուծում արեք, որ բաժանենք նրանց հետո 3-4 տարվա մեջ կարողանաք ինչ-որ մի բան անեք, վերավարկավորում անեք։ Վարկի մայր գումարը վճարելու համար փող չկա, վերավարկավորման տարբերակի դեպքում էլ Եղեգնուտում ոչ ոք այլևս երկրորդ անգամ չի երաշխավորի անհուսալի վարկառուին։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, ժամը լրատվական։